Շնորհակալ եմ, հարգելի հարգելի գործընկերներ, տեսեք նախ քաղաքական արձանագրումը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կանոնավորված եւ դատապարտված անձանց պատմական մինիմումը եւ այս իրավիճակը շարունակվում է արդեն 2019, այսինքն բավական երկար ժամանակ մենք նման իրավիճակ ունենք եւ սրա շնորհիվ է որ մենք այսօր այս որոշումը կարողանում ենք կայացնել, որովհետև եթե մեր կանոնավորված եւ դատապարտված անձանց թիվը լիներ մեծ եւ այնպես որ մի մահճակալի վրա երկու կամ ավել կանոնավորներ քնելիս լինեն, մենք այս որոշումը չենք կարող կայացնել, չնայած այն բանին, որ մեր քրեակատարական հիմնարկների մի մասում, մասնավորապես կոշ քրեակատարական հիմնարկում, նաև հրազդան քրեակատարական հիմնարկում, ըստ էության անմարդկային պայմաններ են եւ դատապարտված կանոնավորված անձինք պահվում էին անմարդկային պայմաններում։ Եվ մենք հիմա մեր նպատակադրումը հետեւյալն է, նախ ես կարծում եմ, որ այս պատմական մինիմումը մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ այն ամենայնիվ խոսում է նրա մասին, որ մենք ինչքան էլ դժգոհ լինենք դատաիրավական համակարգում տեղի ունեցող բարեփոխումների ծավալից, ընթացքից, որակից, այնուամենայնիվ մարդկանց կյանքի վրա դա կոնկրետ անդրադարձ է ունենում, որովհետև էլի ասում եմ, այս թվերը մենք ասում ենք, բայց այդ թվերի հետևում կոնկրետ մարդիկ են կանգնած, կոնկրետ ընտանիքներ են կանգնած, երեխաներ են կանգնած, եւ ես ուրախ եմ, որ մենք ունենք այսպիսի իրավիճակ, ինչը իհարկե չի նշանակում, որ վիճակը իդեալական է, այդ թվում ընդհանրապես հանցավորությունների դեմ պայքարի, հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետության առումով, բայց մենք այն բարեփոխումները, որ իրականացնում ենք պրոբացիայի ոլորտում, կարծում եմ, որ դա ավելի արդյունավետ պայքար պիտի լինի հանցավորության դեմ, քան թե այն, ինչ որ մենք միջև հիմա ունենք, որովհետև իրականում պետք է արձանագրենք, որ քրեակատարական հիմնարկները ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում շատ երկար ժամանակ հիմա են, իրենք հանցագործ արտադրող ձեռնարկություններ են, իրենք հանցագործ արտադրող ձեռնարկություններ են, այսինքն մարդը կարող է պատահական մի միջադեպով ընկնի այնտեղ եւ ինքը արդեն ընդտեղից դուրս գա որպես պրոֆեսիոնալ հանցագործ, սա առաջին արձանագրումը։ Ինչ, հա, կամ էլ ավելի վերապատրաստված հանցագործ, եւ երկրորդը, մենք շենքային ընդհանուր համակարգը բարեփոխելու խնդիր ունենք եւ մենք պետք է քրեակատարական նոր հիմնարկ առնվազն կառուցելու խնդիր լուծենք առաջիկայում, որպեսզի այդտեղ էլ ստանդարտա պետք սահմանել, որովհետև չի կարող պետությունը ուղղակի խաչ քաշել դատապարտված անձի վրա, այդպիսի բան չի կարող լինել, եւ ես ուզում եմ ուրախությամբ ընդգծել նաեւ, որ մենք քրեակատարական հիմնարկներում նաեւ սննդի հարցն ենք լուծել, եւ այսօր առիթ ունեցել եմ ասելու բացառիկ իրավիճակը նրանով, որ կանոնավորված կամ դատապարտված անձը պետության տված հացը ուտում է, որովհետև դա արժանապատիվ սնունդ է, իսկ նախկինում այդպես չի եղել։ Այդպես չի եղել եւ սա էլ սրա հետևում է, այս որոշման հետևում է կոնկրետ ընտանիքներ են, որովհետև հիմա իրանք ստիպված չեն քրեակատարական հիմնարկում իրենց կանոնավորված հարազատին պահել եւ ապահովել բառից բուն իմաստով ամեն ինչով։ Այս ուղղությամբ նույնպես պետք է շարունակենք, եւ կարծում եմ շատ սիմվոլիկ եւ լավ որոշում է, որ մենք երկու քրեակատարական հիմնարկներ վատ ռեպուտացիայով ուղղակի փակում ենք։ Խնդրեմ հարցեր եւ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 21-ը Հայաստանի Հանրապետության